профессионал. Реально профессионал. Անցել համերգին վերցեցինք ոչ ասեցի ռոմանտիկ շատ չլինի մի քիչ ակտիվ գործ աշխատանք ջոկոկեր անցել մահաց իստու մա շատ լավ ստացվեց. Довольна своим выступлением. Мне кажется, что выступил хорошо и достаточно уверенно. Но, к сожалению, когда было голосование, я немножечко, скажем так, по-другому посмотрел. Возможно, не доработал что-то. Может быть, что-то не понравилось людям. Я с Ирок Кочамару, возможно, это Ирок Хаскана. Ова, Ирок. Люблю тебя до слез. Կարող եմ շատեր ասեն, ծեցված երկա, կարողոկի, ռեստորանա, բան, դա տես չի։ Ալեքսանդր Սիրովի, «Я люблю тебя до слез», «Я շատ սիրում այդ երկը», «Մամա Սալա շատ սիրում այդ երկը»։ Իսկ հիմա մարդը կկատարի իր ձևով ու ինձ թվում է շատ սիրելի ու հարգված երկա, դա մեր ոչ միայն մեր ժողովրդի կողմից, այլ զնատոկների, որ հասկանում են երաժշտությունից ու յոթ նոտայից ու մելոդիայից։ Потому что знаю, что смотрят на меня мои родные и очень сильно переживают. Поэтому не переживайте, как должно быть, так все равно и будет. Шенра Калютина. Я тебя люблю. Без ума люблю. В рождественское небо загадай все то, о чем мечтаешь ты в жизни до тебя. Я так счастлив не быть для тебя одной. Их так любишь ты, эти белые цветы. Я люблю тебя до слез, каждый вздох, как первый раз. Вместо лжи красивых фраз, это облако из роз, лепестками белых роз. Я наше ложе застелю, я люблю тебя до слез, без ума люблю. Белизной твоей, манящей белой кожей, красотой твоих божественных волос восхищаюсь я, ты мне всего дороже. Все у нас с тобой только началось. Но я люблю тебя до слез, я люблю тебя до слез. Первый раз вместо лжи красивых фраз, это облака из роз, лепестками белых роз. Я наше ложе застелю. До слез, без ума люблю. Вместо лжи красивых фраз. Oh,
слез. Без ума люблю, я люблю тебя до слез. Без ума люблю. Գեղեցիկ գարնանային սիրո խոստովանություն էր սա, բայց ես գտել եմ մի մարդու, ով չի տառապել այս երգի տակ, Արտոն, եւ հենց այսօր ձեզ համար գեղեցիկ երեկո էր, Արտոն։ Ես Արտոյին տեսավ, Արտոն ոնց սկսեց երգը, մարդը հենց սկսեց երգել, նույն ձևի մնացել էր Արտոն, ոչ մի էմոցիա։ Մարտին ցայնին համար այդ ասելիք մի բան ունիմ, ես իրեն ցայնը ոնց կորձում է մի պաներ ես ասովորում եմ իրանից, նորից մի հատ պրոդյուսեր պետք է լավ մտածի, Մարկ, Նշան ու Հովանես, ինձ համար այսոնք մի տրիո են, սախ աշխարհ կգարան բոլոր ներքը, շնորհակալություն Մարկ ջան, մերսի, շնորհակալ եմ։ Լավ, լսենք Սոֆիին։ Մարտ այսօր իսկապես ամեն ինչով իր ափսեի մեջ էր, շնորհավորում եմ, խոսքեր չկա, փայլում է իր երգում, իր վոկալ, բեմական այդ կեցվածքը, այդ ամեն ինչին շատ դուր եկա, շնորհավորում եմ։ Տեսնենք Թաթան ինչ կասի, սիրում ես երգը, թե չէ, քո կատարմամբ։ Ես հաճույք ստացա, գեղեցիկ ներկայացում էր, գեղեցիկ կատարում էր, կարծում եմ հերոստատիտողին նույնպես դուր եկավ։ Շնորհակալություն եւ կարծում եմ ամենապատասխանատու կարծիքը այսօր Մարտի համար իր մարս չի, Սոնայի կարծիքն է։ Մարտ, реально, спасибо тебе огромное. Ու ինչքան կարևոր է, որ քիլոների հարցել չկա, տես չեն կպնում, շարժումներին չեն կպնում, սուպեր, я люблю тебя. Спасибо, շնորհակալություն Սոնայ։ Եվս մեկ անգամ, սիրելի հեռուստատողներ, հիշեցնենք, թե ինչպես պետք է քվեարկեք այս անգամ Մարտի օգտին։ 05 համարին գերազանց կատարմանը իհարկե պետք է ուղարկել կարճ հաղորդագրություն 8004 համարին կամ ուղակի զանգարեք 090 00 77 77 եւ սեղմեք 05 կոճակներ։